Սիրելիներս, ողջունում եմ ձեզ իմ ալիքում, ձեզ հետ ձեր սիրելի խորհրդատուն է իր համեստ պատվերով։ Պատվերներս կատարել եմ նոր 10-րդ կատալոգից են, որը գործողության մեջ է մտել ամսի 6-ին եւ մինչեւ ամսի 26-ը ներառյալ կլինի գործողության մեջ։ Սա այն նվերն է, որը սպասում է մեր սիրելի նորեկներին, այսինքն այն մարդկանց, ովքեր որ կորոշեն օգտվել ընկերության տեսականուց, կստանան զեղչ եւ կստանան որպես խրախուսում 3 միջոցից կազմված այս գեղեցիկ հավաքածուն ընդամենը 10 դրամով։ Սա ընկերության շնորհակալություն է այն բանի համար, որ դուք կընտրեք ընկերության օնլայն խանութը։ Ուրեմն հավաքածուն ինչ է իր մեջ պարունակում, իմ սիրելի ամանի հեղուկը, այնտեղ կարող եք տեսնել, մյուս տեսակն է, երկու տեսակ է լինում, ես նախընտրում եմ բերգամոտն ու ֆրեզիան, նվերը կլինի կումկուվատ ու պիտայա, շատ լավն է շարքը, ես ինքս շատ-շատ սիրում եմ, եթե հետևում եք մշտապես, ինձ թվում է երկար խոսելու կարիք չկա, անընդհատ ես իրեն պատվիրում եմ։ Այս միջոցն էլ շատ լավն է, նախատեսված է գել կապսուլներ է, կարծեմ թե սպիտակ շորերի համար է նախատեսված, իր մեջ ունի նաև լաքահան միջոց, ինքը սիրուն կապսուլներ է, էլ իրանից վերցրել եմ, շատ լավն է, բայց վաղուց չեմ պատվիրել, կարելի է, տեսա և հիշեցի, կապսուլներ են, մեջը 15 հատ է երևի թե, և ունի կապսուլները ոչ միայն լվանում են, այլ նաև լաքահան էֆեկտ ունեն։ Եվ ի վերջո այս գեղեցիկ մուս պաստան մաքրող, որը, չգիտեմ, ուղղակի հրաշք է, իրանով ամեն ինչ կարող եք մաքրել, իրանով հեշտությամբ կարող եք նաև հանել, ինչպես է կոչվում, սկոչ, սկոչից հետո մնացած այդ հատվածները, ինձ թվում է, պատկերացրեցիք ինչի հետ եմ, երբ որ այդպես սոսինձը մնում է ու ոչ մի բանով մաքրել չի լինում։ Այնքան հեշտությամբ է հանում, չեք պատկերացնի, եւ առհասարակ ցանկացած մակերեսի համար ինքը ուղղակի իդեալական է։ Սա այն նվերն է, որը նախատեսված է այս կատալոգի գրանցվողների համար եւ արդիական կլինի այս ակցիա մինչեւ ամսի 26-ը կատարված եւ վճարված բոլոր պատվերների համար։ Հիշեցնեմ, որ նորեկ լինելու համար կարող եք գրանցվել ինքնուրույն, հղումը կգտնեք վիդեոյի նկարագրությունում կամ կարող եք գտնել ինձ սոցիալական ցանկացած հարթակներում՝ Viber, WhatsApp, Facebook, Instagram եւ գրել։ Բոլոր հղումները օգտակար գտնվում են վիդեոյի ներքևում։ Այս կատալոգում այդքան էլ շատ չէին նորույթները, բայց շատ են ակցիաները։ Այստեղ հենց բացեցի այս նորույթն է, որը ես ուշադիր չի եղել ճիշտն ասած, եւ չեմ պատվիրել, թեև չեմ պատվիրել, որովհետեւ կարիքը չունեի։ Նորույթներից վերցրել եմ, ինչ եմ վերցրել նորույթներից։ Նորույթներից միայն այս մեկն եմ վերցրել, հիմա իրան կանդրադառնանք։ Ինչ էի ուզում ասել, որ այս կատալոգում շատ են այսպիսի ակցիաները։ 3 հատ գնում եք, չորրորդը ստանում եք, չգիտեմ, 2 հատ գնում եք, երրորդն եք նվեր ստանում, ու լիքը-լիքը այդպիսի հետաքրքիր առաջարկներ է պարունակում այս կատալոգի, դեպ կատալոգի հղումը եւս վիդեոյի նկարագրությունը կգտնեք, եթե ուղղակի ուզում եք նայել, պատվիրել, հիշեցնեմ, որ ունենք առաքում Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում եւ ոչ միայն, աշխատում ենք նաեւ Ռուսաստանի Դաշնության հետ, Վրաստանի, էլ ում հետ ենք աշխատում, եւ ԱՊՀ որոշ երկրների հետ կամ բոլոր երկրների, ԱՊՀ բոլոր երկրների հետ աշխատում ենք, այո։ Լավ, ինչև, անցնենք առաջ, անցնենք արդեն գնումներիս։ Սկսենք սրանից, անկեղծ ասած, ինձ թվում էր, թե վերջացել է, բայց ամենևին էլ չէր վերջացել, պատվերը եկավ, նոր գտա, 2 հատ ունեի, բայց դե որ եկել է, եկել է, 910 060, շատ լավն է, շատ հավանում եմ։ Ուրեմն, պատվեր է այս տուշը, որը 5071 է արտիկուլը, կարիճնևի գույնն է, անկեղծ ասած, այս կատալոգում չգիտեմ ինչն էր պատճառը, ես լիքը վրիպակներ եմ արել ու պատվիրել եմ բաներ, որոնք կարող էի ավելի էժան վերցնել, բայց դա չեմ արել, չգիտեմ ինչու, եւ որոշ ապրանքների գներ միայն այսօր եմ տեսել, օրինակ, պարզել եմ, որ ներկս սովորականի փոխարեն վերցրել եմ ավելի թանկ։ Եվ մի խոսքով, հիմա կանդրադառնանք, անցնենք առաջ։ Սա չեմ բացի, քանի որ պատվեր է, բայց շարքի վրա կար ակցիա, բայց քանի որ ես շատ ուշ նկատեցի, շատ ուշ ասածը որն էր, նկատեցի եւ արդեն պատվերը հասել էր, ամեն դեպքում ասեմ, դուք իմացեք, եթե կօգտվեք, պատվեր կանեք, որ երկուսը գնում եք, գինը իջնում է, երեքը գնում եք, ավելի է իջնում, բայց ես գնել եմ իրա մաքսիմում գնով 2290 դրամով, այնինչ կարող է իրան ընդամենը 1100-ով գնել եւ մի խոսքով այդ մասին չի իմանա իմ մարդում համար պատվիրել եմ եւ ես հանգիստ կհանձնեմ պատվերը։ Ինչ էի ուզում էի, դա չեմ կարող բացել, բայց կարող եմ բացել իմը։ Ի դեպ շարք ունի նաև կապույտ, այսպիսի, արտիկուլը 5072, միգուցե գույների սիրահար եք, ամառ է, ուզենաք բոլոր գույներով էլ վերցնել, սևն էլ կա, բայց ես սևը չունեմ, թե ունեմ կամ չգիտեմ, սա արդեն կարիճնևին է, ես շատ հավանում եմ, իրանց վերհիշեցի, դնեմ աչքի առաջ ու կօգտագործեմ։ Ուրեմն վերցրել եմ այսպիսի արծաթի իոններով ուլտրա փափուկ ատամի խոզանակ, վերցրել եմ ինձ համար ճիշտն ասած։ Եկեք բացենք հələ 910, 613 արտիկուլը, տարբեր գույներով կար, ես սա վերցրեցի, հիմա ուզում եմ հասկանալ, փափուկ խոզանակներ չեմ սիրում այդքան, բայց տեսնենք ինչպես կլինի։ Փափուկ է, լավն է, տեսնենք ինչպես կլինի, ինչպես կծառայի։ Արծաթի իոններով է, արծաթի իոնները ունեն հակաբակտերիալ էֆեկտ։ Անցնենք առաջ։ Ուրեմն ես միամիտս տեսնում եմ նորույթ եւ տեսնում եմ իմ սիրելի Առոմիո շարքը։ Եթե հիշում եք, ես Առոմիո շարքը վերցրել եմ, ու շատ իրեն գովել եմ, իրենք սովորաբար գելերը գալիս են 400 մլ տարողությամբ, բայց չգիտեմ ինչպես է եղել, որ ես մեկը 200 մլ եղել եւ շատ ուրախացա, երբ տեսա, որ մի քիչ ավելի հարմար գնով է գալիս, քան մյուսները, երկար չմտածեցի, պատվիրեցի։ Դեպ տեսնում եք, այստեղ արտիկուլը 3624, ինքը եկավ եւ միայն գալուց հետո ես հասկացա, որ սխալվեր եմ չարաչար։ Այսպիսի տեսք ունի։ Գրված է, որ ինքը պարֆումացված գել յուղ է։ Երևի թե կօգնի, որպեսզի ավելի խոնավեցվի, հա, ավելի այսպես մաշկը ավելի սնուցված ու լավ տեսք ունենա, հուսամ։ Հուսամ, կարդարացնենք գումարը, որ ես իր համար վճարել եմ, մտածելով, որ ինքը 400 մլ է։ Բայց ինչևէ, հոտը շատ լավն է, այս մի փաստը փրկում է իրեն։ Pink orchid, այսինքն վարդագույն օրխիդեա, հայերեն ինչպես կլինի օրխիդեա, գել մասլը, յուղ է, գել յուղ է։ Ուրեմն վերցրել եմ, օй, սա էլ է փակը, անկեղծ ասած, սրտի մեծ ցավով պետք է ասեմ, որ իմ շրթունքների համար նախատեսված մատիտները, որոնք դուրս են եկել արտադրությունից, քիչ-քիչ սպառվում են, երկուսը սպառվեցին, այն մեկը չեմ հիշում որտեղ եմ դրել ու ես ստիպված եղա սա վերցնել, անկեղծ ասած սրանից մի հատ էլ ունեի պատվիրած, բայց տեղը չգիտեմ, չգիտեմ ուր եմ գցել, այնքան չեմ քսել, այնպես եմ պահել, ես էլ չեմ գտնում։ Մի խոսքով, դե կարիքը կա, սիրում եմ եւ որոշեցի վերցնել 411,35, քանի որ նրանց արդեն սովորել էի, եթե օգտվում եք, կիմանաք ինչի մասին եմ խոսում, իրանց հետ շատ հեշտ էր, քանի որ իրենց սրել պետք չէր, իրեն այսպես ուղղակի պտտում էին, ինքը պամադայի նման այսպես բացվում էր։ Սրա հետ միակ իմ խնդիրը այն է, որ պետք է իրան պարբերաբար սրել։ Հա, բավականին մուգ է, ու տեսեք ինչքան փափուկ է, մի հատ քսում ենք ու վերջ, այսինքն անընդհատ հարկ կլինի, կարելի է նույնիսկ իրան մենակ քսել, բայց երևի ամեն մի քսելուց մի 3 անգամ պիտի սրես, այնքան փափուկ է։ Մի խոսքով, վերցրել եմ այն հույսով, որ չեմ կորցնի ու կօգտագործեմ։ Մի խոսքով, տարբեր գույների կա, շատ հարմար գնով է գալիս։ Կարող է այստեղ այն մեկի նման սրիչ ունի, չէ, չունի։ Ստիպված եմ սրիչով ման գալ։ Անցնենք առաջ, այստեղ ի դեպ էլի լավ ակցիա է։ Այս մեկը տեսա, բայց մնացածը չտեսա։ 3 հատ գնում էիք, ամեն մի հատի հետ գինը իջնում էր։ Այս մեկին ուշադրություն դարձրել եմ եւ ակցիայից օգտվել եմ, գնել եմ 3 հատ եւ վերցրել եմ իրա ամենացածր գնով, վերցրել եմ գիշերայինը եւ ցերեկայինը այս տարբերակն եմ վերցրել, բայց միևնույն է, իմ ֆավորիտը շարունակում է մնալ սա։ Արտիկուլները եթե կհետաքրքրի, ասեմ գիշերայինի մեջ 7 հատ է, 11 295 եւ այս մի տեսակը 10 հատ է, 910 642, նրանց համար ում կհետաքրքրի, շատ լավն են, ինձ թվում է, եթե վերցրել եմ, կհասկանաք, որ բավականին լավն են։ Ուրեմն վերցրել եմ այսպիսի երկու ձեռքի կրեմներ, որոնք պատվեր են, դուրս են գալիս ցավոք արտադրությունից ու հայտնվել են մեր 75% զեղչերի մեջ։ Կարող եք փնտրել, վերցնել 1396 եւ 1397 կոդը։ Շարքը չեմ կարող ասել վերաթողարկվել է, նոր իրեն փոխարինող շարք է հայտնվել։ Ուրեմն վերցրել եմ այսպիսի հիդրոֆիլային գել յուղ լվացվելու համար։ Իսկ հին շարքից, ինչպես տեսնում եք, այս շարքը գիտեք, որ դեռահաս մաշկի համար է նախատեսված, վերցրել եմ նաև աղջկաս համար, քանի որ նրանց համար, ովքեր չգիտեն, ասեմ, որ հիդրոֆիլային յուղը լավագույն միջոցն է սև կետիկներից ազատվելու համար, քանի որ այդ սև կետիկները հատկապես դեռահասների մոտ իրենք ունեն ավելի շատ գերյուղարտադրության արդյունք են, հա, իրանք, եւ յուղը ինքը շատ հեշտ լուծվում է իր նման ինչ որ միջոցի հետ, այսինքն յուղին պետք է մաքրել յուղով, ինչքան էլ տարօրինակ հնչի, այս յուղը իր մեջ պարունակում է մանգոյի յուղ եւ ալանտոին։ Հոտը բավականին հաջող էր, եկեք մի հատ էլ հələ հոտոտեմ ու Հա, լավն էր, նախորդ անգամ վերցրել էի Oxology-ը, հոտը մի տեսակ դուրս չէր գալի, բայց դե մի կերպ օգտագործեցինք, վերջացրեցինք։ Տիկուլն է 12074, 150 մլ է, հիդրոֆիլային յուղը, գիտեք, որ բավականին երկար կարող եք օգտագործել, ինքը նաև շատ լավ է կայուն դիմահարդարման համար, շատ լավ իդեալական հանում է և եթե քսում եք արևապաշտպան, պետք է արևապաշտպանն էլ լավ դեմքից հեռացնել և սա կլինի լավագույն միջոցը, որը ձեզ կօգնի այդ հարցում, բայց եղեք ուշադիր, քանի որ չարաշահել իրեն չի կարելի, ինքը ավելորդ կչորացնի մաշկը, որը հաստատ ոչ մեկին պետք չէ։ Եվ եկանք հասանք իմ ներկին։ Ուրեմն հենց նոր, չգիտեմ ինչ հարցով մտա կաբինետ, նայեցի պատվերներս ու պարզեցի, որ այս իմ ներկը գնել եմ բավականին թանկ, երբեք այդ գնով գոնե վերջին մեկ տարին չեմ հիշում, որ այդ գնով ինքը եկած լինի։ Մտա հետաքրքրության համար նայեցի, ամբողջ շարքը գալիս է ստանդարտի գնով, միայն այս գույնը, երևի իմացել են, որ ես եմ ներկում, դրա համար թանկացրել են։ Մի խոսքով, շատ թանկ էր եկել, չհասկացա պատճառը, անկեղծ եմ ասում, բոլորը հատատ նայել են, միայն այս գույնն էր, և նրանք որոշել են, որ թագավորական մանգոն պետք է ունենա թագավորական գին, և ես նրան գնել եմ թագավորական գնով այս անգամ։ Վերցրել եմ այսպիսի իմ սիրելի սպրեյ, որի մասին նախորդ գնումներից մեջ շատ երկար պատմեցի ձեզ, 3671, շատ լավ միջոց է ամառվա շոգերին, թարմացնող, խոնավեցնող միջոց, սա միշտ պետք է, մի հատ էլ հես այստեղ ունեմ, դեք ինչքան արագ է սպառվում, քանի որ ոչ միայն դեմքիս եմ օգտագործում, այլ նաև ամբողջ մարմնի համար։ Եվ նաև այս շրջանում տալիս եմ Արփենիկին։ Եվ այստեղ անկեղծ չեմ հիշել, սա ոնց որ նորույթ չի, վաղուց է որ կա, նմանատիպ մի բան էլի կար, լրիվ նույնը չի, բայց էլի օգտագործել ենք, էլի շատ լավն էր, ինչի նույնը չի, որովհետև հոտը, սրա հոտը լրիվ այլ էր, չգիտեմ, ինչ որ մի բանի հոտի նման է, բայց չեմ հիշում ինչի, էքսպերտ շարքն է, կերատինային կրեմ ֆլյուիդ, մազերի համար նախատեսված, արտիկուլը 100 մլ է, տարողությունը 10 400, ուրեմն նախորդի համեմատ գլուխն էր փոխվել, կոնսիստենցիան ավելի, իմ հիշելով, ավելի այսպես ջրիկ է, ինքը նախատեսված է, շատ հաճելի հոտ ունի, մազերի ծայրերի համար, փակում է հատկապես եթե չոր են մազերի ծայրերը և այլն, և խնամում է, և մի րոպե, և այստեղ գրված է, որ լրացնում է վնասված հատվածները, դարձնում է մազերն ավելի ուժեղ և ավելի հարթ։ Մի խոսքով, այս ամառվա շոգերին զգում եմ, որ մազերս բավականին չորանում են, դե բնականաբար շոգից է, որոշեցի, որ սա ինձ պետք է որ օգնի ու վերցրեցի։ Արտիկուլը 1400, նրանց համար ում կհետաքրքրի, դեռ չեմ կարող ասել ինչպես է, դեռ միայն աղջիկներին եմ օգտագործել, կարծես թե վատը չէր։ Եվ եկանք հասանք սրան ու ձեզ պիտի մի անկեղծ խոստովանություն անեմ։ Ինձ համար եմ վերցրել այս անգամ, քանի որ աղջիկներին վերցրել եմ գնդիկներով տարբերակը, արտիկուլը եկեք ասենք, արտիկուլն ասեմ ու անցնենք առաջ, 6800։ Հիշում եք, որ մի քանի գնում առաջ վերցրել էի սա ու շատ մեծ ոգևորությամբ ձեզ էլ խորհուրդ էի տալիս, բայց եկել եմ խոսքերս հետ վերցնելու, քանի որ ինքը շատ լավ է, երևի թե ավելի հով եղանակների համար, շոգերի համար, բացարձակապես, բացարձակապես խորհուրդ չեմ տալիս, քանի որ քսած չքսած մի հաշիվ է։ Այդ իրավիճակի մեջ կարող եք հայտնվել, եթե իրեն քսեք ու դուրս գաք տանից, այսպես կարճ ասեմ, սա կպահեմ երևի թե ավելի ցուրտ ժամանակների համար։ Կարծում եմ երևի թե սա ինչ-որ փորձնական բնույթ ուներ, որովհետև հենց արտադրության ժամանակ գրված էր, որ ինքը սահմանափակ քանակով է դուրս գալու, այսինքն ինձ թվում է երևի փորձարկում են ու հիմա արդեն ֆիդբեքերից կհասկանամ, որ ինչ որ բան այն չէ, կամ ինչ որ բան կփոխեն, կամ էլ չգիտեմ, ընդհանրապես կհանեն արտադրությունից։ Նախորդ տարբերակը ավելի օճառային ինչ որ տեսք ունի, իսկ այս մեկ ավելի շատ գելային տարբերակ է, ինձ թվում է երևի հենց այս դա է խանգարում, որպեսզի ինքը մաշկի վրա այդպես չմնա։ Չգիտեմ, դա իմ ենթադրությունն է, գուցեև այդպես չէ, բայց մի պատվիրեք։ Խորհուրդ չեմ տալիս, հատկապես շոգերին, այնպես որ ես կտրուկ անցում եմ անում այս մի տարբերակին, քանի որ ուրիշ հարմար բան այս պահին չկա, գնդիկավորներն էլ այս սեզոնին չեմ հավանում, հաճախ զգացողություն են իմ մոտ առաջացնում, այնպես որ սա ինձ համար եմ վերցրել։ Երկար բարակ պատմություն, անցանք առաջ, վերցրել եմ այսպիսի շամպուն աղջիկների համար, որը շատ սիրում ենք։ Իմ նախորդ գնումների մեջ էլի կար, նախորդը նվիրեցի, սա արդեն վերցրել եմ մեզ համար ու արդեն հասցրել ենք երկու անգամ սրանով լողանալ, բայց քանի որ ինքը չէր նկարահանվել, ինքը բաղնիքում չմնաց, հետ վերադարձավ այստեղ 400 մլ տարողությունը, 2731 արտիկուլը, բոլոր տիպի մաշկերի համար է նախատեսված և իր մեջ ունի լանոլին, որը ունիկալ բնական ոսկ է, որը ստանում են ոչխարների բրդից։ Այն պահում է մազերի խոնավությունը, չի թողնում, որպեսզի մազերը չորանան, ինձ թվում է այս ամառվա շոգին դա ուղղակի իդեալական է, երևի ես էլ կսկսեմ սրանով լվանալ ու վերականգնում է նաև մազերի բարիերնի ֆունկցիան։ Կազմում առկա կիսլորոդնի կոմպլեքսը նպաստում է, որպեսզի գլխամաշկը արագ վերականգնվի։ Մի խոսքով, սա մեզ համար նորույթ չէ, շատ լավն է, այնպես որ սա սիրով եւ վստահ խորհուրդ եմ տալիս։ Վերցրել ենք այսպիսի երեք հոտազերծիչներ ջրային հիմքով, որոնք բացարձակապես ալերգիա չեն առաջացնում, քանի որ լրիվ ջրային հիմքի վրա են, շատ լավն են, սրանք պատվեր են։ 3331 տրոպիչեսկի բրիզ, որը մեր նախկին անանասն է, եթե նախկին տարբերակից օգտվել եք, կհիշեք, քանի որ երբ դուրս եկավ արտադրությունից, իրան երկար դեռ հարցնում էին, ասեմ, որ նա վերադարձել է, եւ այստեղ ինչ ունենք, ունենք այստեղ ապելսին իկարիցա, 33334 կոդով, սա մեր անտիտաբակն է, եւ այս մեկն ինչ է, տոնկա ի վանիլ, հետաքրքիր է, տեսնեմ ես ինչ հոտ է, բավականին քաղցր պիտի որ, հետաքրքիր քաղցր է, չգիտեմ ինչ հոտ է, բայց հետաքրքիր է, 33341, անկեղծ պատվերից չէի մտածում, որպեսզի հոտ է, ավելի շատ վանիլի վրա էի կենտրոնացել։ Այստեղ ունենք այսպիսի մազերի համար նախատեսված բալզամ, բոտանիկան է, դեպ հայտնվել է 75% զեղչերի մեջ, դա դուրս է գալիս արտադրությունից, պարզ է, իսկ շարքը վերաթողարկվել է, ինչն է հետաքրքիր, որ շարքում շամպունները կան, ի դեպ էլի մեծ չափով են գալիս, 400 մլ, 1374, պատվիրելու պահին 3 տարբերակ էր առկա պահեստում, չգիտեմ, հետո կավելացվի, թե չի ավելացվի, թե այդ 3 տարբերակն է միայն նախատեսված, մի քիչ փոխվել է, ասեմ, որ առկա 3-ից 2-ի մեջ բալզամ կար, բայց առանձին բալզամ շարքում ես չտեսա, հիմա չգիտեմ կամ կլինի կամ չի լինի, սա պատչուլի եւ պրիմուլա, բիո յուղեր էր մեջ պարունակում, վիտամինի կոմպլեքսներ B3, B5, սա ճիշտ ասած նվիրելու եմ, հետաքրքիր հոտ ունի բավականին, հուսամ այնքան էլ հետաքրքիր արդյունք կունենա, արտիկուլը ասեցի ձեզ 13374։ Իրանից բացի կան նաև էլի երկու տարբերակ, որոնք բալզամով են, եթե նախընտրում եք այդ տարբերակը, կարող եք դա նայել։ Եվ վերցրել եմ լվացքի փոշի, անդավաճանորեն ինձ վերջերս շատ է դուր գալիս այս տարբերակը, քանի որ նախորդ գրիմների մեջ էլ երևի թե նկատեցիք ու ասեցի, որ ինքը իր մեջ շատ հետաքրքիր նուրբ հոտ ունի, որ ինձ շատ դուր է գալիս, որտեղ կան շորեր, որոնց հետ ես չեմ ավելացնում կոնդիցիոներ, ու շատ հաճելի է, երբ կոնդիցիոները չկա, բայց լվացքից անուշ հոտ է գալի, ինձ դուր է գալի։ Եթե դուք չեք սիրում, կարող եք ընտրել ունիվերսալ տարբերակը, որը բացարձակապես հոտ չունի։ Հիշեցնեմ, որ մեր միջոցը նախատեսված է նաև երեխաների համար, 0+ է, խտացված է, մեկ տուփը հավասարազոր է 3 կիլոգրամին, գերմանական արտադրության է, անցել է բոլոր դերմատոլոգիական քննությունները Գերմանիայում, ունի համապատասխան բոլոր սերտիֆիկատները, որը կարող է գտնել կայքում, չի վնասում նաև ձեր լվացքի մեքենային, ինչն ամենակարևորներից մեկն է, չի վնասում ձեր մաշկին, քանի որ իր մեջ չունի սուլֆատներ, մի խոսքով, ինչպես ես եմ սիրում ասել, ոչ թե փոշի, այլ ոսկի։ Այսպիսի 800 գրամանոց ոսկին կգնա ծառայելու մաքրությանը։ Ես անգամ վերցրել եմ ուլտրա կոնդիցիոներներից այս տարբերակը, որը էլի, քանի որ հայտնվել էր 75% զեղչերի մեջ, ենթադրում եմ, որ դուրս է գալու արտադրությունից, ու քանի որ ես իմ հիշելով, հա, վատիկը չէ, հիշում եմ, որ ինձ դուր էր գալիս, որոշեցի ևս մեկ անգամ վերցնել, փորձնել, մինչև նա կհեռանա մեզանից։ 30 լվացքի համար է նախատեսված, հիշեցնեմ, որ մեր կոնդիցիոներները իրենց մեջ ունեն արոմակապսուլներ, արտիկուլը 30857, արոմակապսուլները մաշկի հետ շփվելով, իհարկե լվացքից հետո, երբ շփվում են մաշկի հետ, իրանք շատ անուշ սիրուն բացվում են եւ սկսվում է շատ սիրուն բույր արտազատել։ Եւ վերջին միջոցը Բերգամոտ եւ Ֆրեզիա, իմ սիրելի ամանի հեղուկը։ Եվ ես այսօր ուզում եմ պաշտոնապես հայտարարել, որ այս տարբերակը իմ բացարձակ ֆավորիտն է, քանի որ բազմաթիվ փորձերը ցույց տվեցին, որ ամենաերկարը սա եմ օգտագործում, սրա կոնսիստենցիան մի տեսակ ուրիշ է, այս ամեն դեպքում կոնսիստենցիան ուրիշ է, բազմիցս փորձել եմ, քանի որ եղել են դեպքեր, երբ ամանի մեջ լցրել եմ նաև մյուսները, նրանք ավելի քիչ են ծառայել։ Այնպես որ նա իմ բացարձակ ֆավորիտն է, 0+ է, Հոտը շատ հավանում եմ, էֆեկտը հրաշալի, իրեն գիտեք, որ 96% բնական միջոցներից է, եթե չգիտեք, իմացեք, 500 մլ իրեն կարող եք բացել և ջրել, կարող եք առանձին օգտագործել, արտիկուլը 335, ես նախընտրում եմ հենց այսպես օգտագործել, քանի որ այս գլխիկը, չգիտեմ, ուղղակի հրաշք է, շատ լավ է, հարմար է և օգտագործմանը, և նաև տնտեսման տեսանկյունից։ Այսքանը, սիրելիներս, ապրեք, որ նայեցիք, լավ եղեք, եթե ուզում եք օգտվել, գրանցվել կամ ուղղակի պատվերներ անել, բոլոր օգտակար հղումները և կոնտակտները կգտնեք վիդեոյի նկարագրություն բաժնում, ուրախ կլինեմ օգտակար լինել բոլորիդ, լավ եղեք, բոլորիդ մաղթում եմ լավ օր։